Գյուղատնտեսության զարգացման հիմնադրամը ներկայացնում է։ Պանիրի արտադրության ժամանակ անհրաժեշտ է ստուգել կաթի թթվանությունը։ Կաթի թթվանությունը պետք է լինի 19-ից 20 աստիճան թերներ։ Որպեսզի համոզվենք, մեր կաթը պարագործության համար պիտանի է, թե ոչ, ստուգում ենք կաթի թթվությունը։ Թթվությունը ստուգելու համար վերցնում ենք 10 միլիգրամանոց չափիչ սարք, վերցնում ենք 10 միլիգրամ կաթը, միլիլիտր կաթը։ Ստուգեցինք, լցնում ենք հատուկ ամանների մեջ, բայց պատին սահեցնելով, վերևից չենք իջեցնում, որպեսզի գազեր չառաջանան։ Այնուհետև լցնում ենք ֆենոֆթալեին, ֆենոֆթալեինը 2-ից 3 կաթիլ։ Խառնում ենք կաթը, որպեսզի համաչափ տարածվի, այնուհետև նատրիում օհաշով տիտրում ենք։ Տիտրելու արդյունքում մենք պետք է ստանանք բաց մանուշակագույն երանգ։ Տիտրվող թթվությունը պետք է լինի 19 աստիճան թերներ։ Այս պահին մենք ստացել ենք բաց մանուշակագույն երանգ, որը համապատասխանում է 19 աստիճանին։ Նայում ենք սանդղակի վրա 19 աստիճան թերներ և մեր կաթը պատրաստ է պանիր արտադրության համար։ Պանրապիտանի է մեր կաթը։ Այնուհետև հատուկ սարքերի միջոցով, որոնցով որ չափում ենք կաթի բոլոր յուղայնությունը, չորնութերը, խտությունը, ունենք այսպիսի սարք, որի օգնությամբ կատարում ենք կաթի չափումները։ Այս սարքի միջոցով մենք կարող ենք որոշել կաթի բաղադրամասերը։ Կաթի ջերմությունը պետք է լինի 20 աստիճանից ոչ պակաս։ Դա հիմա ինքը մտածում է, որ արդյունքները ցույց տա։ Փոքրիկ կաթնային տնտեսություններում ցանկալի է, որ ունենան նմանատիպ սարքեր, որպեսզի կարողանան ստուգել իրենց կաթի բաղադրությունը, իմանան կաթի որակը, այնուհետև կաշխատեն կաթի հետ։ Ինչպես նաև թթվություն ստուգող սարքերը, որոնք այդքան էլ թանկարժեք չեն, այսինքն փոքր ֆերմերային տնտեսությունները կարող են ձեռք բերել նմանատիպ սարքեր և կաթը կարողանան ճիշտ ստուգել։ Չանախ պանիրը պատրաստում են կովի, ոչխարի, այծի կաթերից և նրանց խառնուրդներից։ Այս պահին մենք ներկայացնում ենք տնային պայմաններում ինչպես կարելի է պատրաստել չանախ պանիրը։ Ունենք կաթ 10 լիտր և չափում ենք կաթի ջերմաստիճանը։ Կաթի ջերմաստիճանը պետք է լինի 32-ից 35 աստիճան ջերմություն։ Ունենք հատուկ ջերմաչափեր, որոնց օգնությամբ կարող ենք չափել կաթի ջերմությունը։ Նայել պատրաստ է մակարդ ավելացման, թե ոչ։ Կաթի ջերմությունը պետք է լինի 32-ից 35 աստիճան։ Խառնում ենք, որպեսզի ջերմաստիճանը հավասար տարածվի ամբողջ մակերևույթով։ Արդեն պատրաստ է կաթը 35 աստիճան, մենք այդ ջերմաստիճանին նրան ավելացնելու ենք հատուկ սիլիտրա, որը նախատեսված է կաթնամթերքների համար, պանրի արտադրության համար, նատրիում NO3, նատրիումի նիտրատ, 100 լիտր կաթի հաշվարկով մենք վերցնում ենք 10-ից 20 գրամ
natrumakan aghe, nakhorok batsumenk golgeri mech, vorpisi lap lutsvi, natrumi nitrata avelatsnumenk nakhorok golatsrashchrum, yev avelatsnum kati mech, napatake dranun e khani vor menk tnayin paymannerum enk patrastum, chenk pasterizatsrel, ait patjarov avelatsnumenk vorpisi hakanekhich charachana, dra shat khanakutyuna nuynpes venase katin, khani vor avel khanaki depkum նույնպես կաթի մեջ կարող են խմորում տեղի ունենալ եւ ճիշտ հասունացում չի կատարվում նաեւ ավելանում են տենց կարմիր բծավորություններ պանիրի վրա որը նաեւ վնաս է այդ իսկ պատճառով անհրաժեշտ է չափը պահպանել 10-ից 20 գրամը այնուհետեւ ավելացնում ենք շրդանաֆերմենտը պեպսինը որը պանիրը մակարդելու համար նախապես վերցնում ենք գոլ ջուր գոլ ջրի մեջ ավելացնում ենք Pepsin. 100 gram kathi hashvov avelatsnum enk 1 gram pepsin. Avelatsretsink, kharnum enk pepsin-e, norits lutsum enk golgjrov yev avelatsnum kathin. Avelatsneluts heto norits kathe kharnum enk hamachap taratsvelu hamar. Եվ թողում ենք հանգիստ վիճակում 30-35 րոպե, որպեսզի տեղի ունենա մակարդվածքը։ Սպասում ենք։ Անցավ 30 րոպեն։ Ստուգում ենք մակարդվածքի պատնաստ լինելը։ Դանակի օգնությամբ մեր մակարդվածքը արդեն պատրաստ է։ Կատարում ենք հատիկադրումը։ Հատիկադնում կատարելու համար դանակի օգնությամբ կտրում ենք հորիզոնական եւ ուղղահայաց։ Մենք կատարում ենք հատիկադնումը, այնուհետև կտրելուց հետո պետք է ստանանք 12-ից 15 մմ խորանարդիկներ, որպեսզի սիճուկը անջատվի, կտրելու արդյունքում անջատվելու է սիճուկը։ Կտրում ենք, որպեսզի ստանանք մանր խորանարդիկներ 12-15 մմ-անոց, թեքությամբ են կտրում եւ խառնում ենք 10-15 րոպե, որպեսզի հատիկը ամրանա։ Շրեփի օգնությամբ կխառնենք Եվ ընթացքում ավելի կմանրանան այն հատիկները, որոնք մեծ են մնացել ներքևի հատվածում։ Այդ գործընթացը պետք է կատարվի շատ դանդաղ։ Մոտ մի 10 րոպե խառնում ենք այսպես։ Խառնում ենք 10 րոպե, այնուհետև թողում ենք, որպեսզի հատիկը նստի տակը, սիճուկը անջատվի վերև, բարձրանա վերև։ Հանում ենք շերեփը եւ սպասում 10-15 րոպե։ Սպասեցինք 15 րոպե, անջատվեց սիճուկը, հեռացնում ենք սիճուկի մի մասը, մինչև կհասնենք պանրահատիկին։ Շատ զգուշությամբ ենք հեռացնում, որ պանրահատիկը սիճուկի հետ չգա։
հեռացրեցինք սիճուկը, այնուհետև պանրազանգվածը ձևավորում ենք կաղապարների մեջ։ Կաղապարները պետք է լինեն ժժանգոտող մատերիալից պատրաստված, կդնենք այստեղ, որտեղ դրա մեջ կա սիճուկ, որպեսզի սիճուկը սեղանի վրա մի քիչ հարմարչի։ Դրա վրա կգցենք ցանցակը տավը, հատիկները չկորցնելու համար։ Եվ կլցնենք պանրազանգվածը։ Սիճուկախառը ձևավորում ենք կաղապարի մեջ։ Մենք արդեն ավարտեցինք, պանրազանգվածը լրիվ լցրել ենք աղապարների մեջ, սպասում ենք, որ տեղի ունենա ինքնամամլում։ Ինքնամամլումը տևելու է 10-15 րոպե, կսպասենք, մինչև ինքնամամլվի։ Օգնում ենք, որպեսզի սիճուկը ավելի արագ անջատվի և պանրահատիկը կպչողականությունը ուժեղանա։ Ձևավորում ենք պանիրը։ Կաթի մեջ ունենք սպիտակուցներ, շրդանաֆերմենտի ժամանակ սպիտակուցների ալբումինները և գլոբուլինները չեն մակարդվում, պարագործության ժամանակ դրանք անցնում են սիճուկի մեջ։ Այդ իսկ պատճառով շատ կարևոր է սիճուկի օգտագործումը, որի տաքացումից 80-85 աստիճանում ստանում ենք սիճուկից լորը։ Ցանցակը տավը փակում ենք։ Պանրազանգվածի վրա դնում ենք ծանրոցը և սպասում ենք ինքնամամլման, որը կտևի 30 րոպե։ 30 րոպե հետո մենք այն նորից կշրջենք։ Աղաջրի խտությունը ստուգում ենք հատուկ աղաչափերի միջոցով, այս պահին մեր աղաջրի խտությունը 18 աստիճան խտության է, պանիրը տեղափոխում ենք 1-2 օր այդ խտության աղաջրի մեջ, այնուհետև տեղափոխում ենք 15-16 աստիճան խտության աղաջրի մեջ և պահում մինչև հասունանալը, որը կտևի 20-ից մինչև 60 օր։ Պետք է մեջը հանդարտ լողա։ Տնային պայմաններում, եթե մենք չունենք աղաչապ, ապա կարելի է վերցնել 100 լիտր ջուր և ավելացնել 22 կիլոգրամ աղ, այդ դեպքում մենք կստանանք 18% աղաջուր, կպահենք այդ աղաջրում 1-2 օր։ Այնուհետև կտեղափոխենք ավելի ցածր տոկոս խտությամբ աղաջրի մեջ 15-16%, այդ դեպքում կվերցնենք 100 լիտր ջրի հաշվարկով 17.7 կիլոգրամ աղ և կպատրաստենք մեր աղաջուրը։ Աղերը պետք է լինեն չիոդացված քարի աղերով։ Մեր պանիրը արդեն պատրաստ է, այն պահելու ենք 15-ից 60 օր, այդ ընթացքում կատարելու ենք շրջումներ, որպեսզի երեսը դուրս չմնա աղաջրից, և 60 օր հետո արդեն իրավունք ունենք իրացնելու։ Գյուղատնտեսության զարգացման հիմնադրամի գյուղատնտեսության խորհրդատվության մասնագետները խորհուրդ են տալիս հարցերի դեպքում դիմել իրենց օգնությանը։